Բարև ձեզ, ձեզ տեսա եւ սա իմ առաջի վիդեոն է YouTube-ում։ Այս վիդեոյում ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարող եք ներբեռնել վիդեո ձեր YouTube-յան կանալում, ջնջել այդ վիդեոն եւ փոխել նրա значոկը։ Ուրեմն, սկզբում մտնում եք ձեր YouTube-յան կայքը, հետո սխմում եք այստեղ добавить видео։ Սխմում ենք նրա վրա եւ բացում է այսպիսի մի կայք։ Ուրեմն, կարող եք երկու կերպով վիդեո ներբեռնել։ Առաջինը այսպես վերցնում եք վիդեոն պապկայից եւ գցում եք այստեղից։ Երկրորդ ձևը դա այն էր, որ այդ значոկի, այդ նկարի վրա եք սխմում եւ բերում է այդ նույնպես այսպես պապկա եւ ընտրում եք ձեր ուզածը եւ գցում եք նրա մեջ։ Երկուսն էլ նույնն են, բայց ինձ այսպես ավելի հեշտ է, թվում է։ Նիտրո 10, ահա։ Մինչ վիդեոն գցում եմ, դուք նրա անունն եք փոխում, եթե ուզում եք, եւ описаниան, բայց քանի որ ես այս վիդեոն ջնջելու եմ նորից, սա ուղղակի անուն եմ դնում եւ ահա վիդեոն, ինչպես տեսնում եք, ավարտվեց։ Ուրեմն, հենց այս նկարը ձեր վիդեո, եթե ուզում եք փոխեք, այստեղ տակը ներքևում, ինչպես տեսնում եք, երեք հատ, ահա, значок է բերում, բայց եթե ձեզ այդ երեքից ոչ ոք դուր չի գալի, այստեղ կա свой значок։ Բայց եթե այս նշանը ձեր մոտ չկա, թե ինչպես փոխել, ես ձեզ ցույց կտամ։ Հիմա հավայի մի հատ նկար ենք գցում։ Սպասենք մինչև գցի։ Վերջ։ Սխմում ենք սրա վրա, մեզ էսի է դուր գալիս։ Չէ, արդեն գցել ենք, բայց ոնց մեն։ Всё, եւ облокировать ենք տալիս։ Ահա, վերջ, վիդեոն ներբեռնել ենք, իսկ հիմա ցույց տամ, թե եթե չկա այդ значոկը, ինչ է պետք անել։ Նորից մտնում եք ձեր YouTube-յան կայքը, հետո սխում եք ձեր ավատարի վրա եւ Творческая студия։ Ինչպես տեսնում եք, մեր վիդեոյի значոկը արդեն լրիվ ուրիշ է։ Այն, հիմա, երբ որ մտնում եք Творческая студия, այստեղ կողքը բերում է մի ցանկ։ Այս ցանկից մեզ հարկավոր է մտնել կանալ, իսկ հետո հենց առաջինը՝ ստատուսի ֆունկցիա։ Նաև այդ վիդեոյով կարող եք դուք փող աշխատել, բայց ինձ պետք չի, դրա համար ես, բայց սա ես մոնետիզացիան միացրել եմ։ Ուրեմն, եթե значոկը ձեր մոտ չկա, ահա այստեղ նայեք, значки վիդեո։ Ձեր մոտ դա անջատած կլինի։ Ահա, մտնում ենք այստեղ, միացնում ենք սա, ձեր մոտ պետք է այսպես կանաչ լինի, եթե միացնեք։ Միացնում եք այն եւ արդեն հեշտորեն կարող եք փոխել значոկը ձեր ցանկությամբ։ Այն, հիմա հաջորդը ցույց կտամ, թե ինչպես կարող եք ջնջել վիդեոն։ Նորից մտնում եք այդ Творческая студия-ն եւ менеджер видео։ Ահա, սա մեր վիդեոն է, եւ մենք ուզում ենք այն ջնջել։ Այստեղ պտիչկան, ինչպես տեսնում եք, չկա, սխում ենք նրա վրա եւ այստեղ ընտրում ենք удалить-ը։ Ահա, սա է։ Սխում ենք նրա վրա եւ удалить։ Ահա եւ վերջ, եթե վիդեոն մի քիչ ավելի երկար լիներ, մի քանի րոպե, նա ավելի ուշ կջնջվեր, բայց քանի որ, ինչպես տեսնում եք, այսպես շուտ ջնջվավ, ուրեմն րոպեները ավելի քիչ են։ Չնայած դա 8 վայրկյան էր։ Ահա այսպիսի վիդեո ստացվավ։ Ինձ թվում է ձեզ դուր եկավ այս վիդեոն, եթե դուր եկավ, ինչի լայք չդնել եւ подписка չանել կանալին։ Ձեզ հետ էր Սաքոն։ Բոլորին հաջողություն, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։